Լե հետ արի աղջիկ ջան։ Ինչ էր ասում այդ լակոտը։ Ինչ պիտի ասեր, հա։ Ես առաջարկում եմ, հիմա գնանք քնենք ուշա, վաղը առավոտը կխոսենք։ Հա, ես բարձրանում պարկեմ։ Հետ արի։ Ասա պապ։ Ուտած մունաթով չխոս ասետը, թե չո զտավ եսը վիզը կպոգվի վրից այդ լակոտ։ Ինչ էր ասում։ Ինչ պիտի ասեր։ Եթե դու սպային գոնե մի քիչ հարգեիր, այդ մարդկանց խաբոր չէիր դառնա։ Ինչի՞ ես տենց ասում, Վալես։ Այդ սպոն իմ հարազատը չի։ Իսկ այդ երեխեքին դու պիտի հարգես։ Փորձես սպոին պաշտպանել, վիզդ կպոկեմ վրիցդ։ Ուրեմն արադա, եթե ուզում ես, բայց ես այդ մարդկանց չեմ հարգի։ Ընդհանրապես չեմ ուզում նրանց մեր տանը տեսնել, հատկապես այդ տանոին։ Փող մեր տանը։ Սա իմ տունն է, աղջի ջան, քո տունը։ Քո մարտի տունն է, երբ որ մարտի կգնաս, այնա կլինի քո տունը։ Այն ժամանակ էլ միա ցուցակ կգրես քո հյուրերի հետ կապված ու կդնես մարտի ջեբը։ Եղավ։ Էս ոնց եք խոսում իրար հետ դուք։ Ախր դուք իրար չեք հարգում, որ մնաց թե ուրիշին հարգեք։ Վերջին անգամ եմ ասում։ Ինչ էր ասում, ինչի էին ուտում իրար։ Ես էլ քեզ ասում եմ, որ սպոն ինձ ոչինչ չի ասել, իսկ եթե այդքան շատ ես ուզում իմանալ, զանգի թող այդ տղաներն էլ քեզ ասեն։ Այսպես պետք է վերջը ամեն ինչը հարամանեն։ Ընդե այն Բալայանը հարամարեց, ստեղել էս լակոտը։ Ջանոլ, ես տենց է չհասկացա, այդ ինչ եղավ, ով ումից նեղացա։ Լավ էլի, Նունուֆար, լավ էլի։ Մի գոնե մի բան ասա հասկանամ։ Յուրին ինչ էր այդ գորը։ Որովհետև ինքը իմ համար մեկ դուշմանն է։